Մայրաքաղաք Երևանը 2797 տարեկան է երկու օր շարունակ մայրաքաղաքի տոնական հանդերձների մեջ է եւ ուշադրության կենտրոնում, սակայն Երևանը ոչ միայն երևանցիների, այլեւ համայն հայության ուշադրության կարիքն ունի ամեն օր։ Բարև ձեզ, Արդար հեռուստաընկերության եթերում ճանապարհ հաղորդաշարն է, ես Ալիք Հակոբյանն եմ եւ սկզբում առաջարկում եմ դիտել այսօրվա թեմայի մասին պատմող ռեպորտաժ։ Հազարամյակների պատմություն, որի մասնիկն ենք բոլորս։ Պատմական Հայաստանի 12-րդ մայրաքաղաքն այս տարի նշում է 2797 համյակը։ Ավանդույթի համաձայն հոկտեմբերի 10-ին և 11-ին մայրաքաղաքը հագնում է իր տոնական հանդերձանքը։ թվականից մինչև այսօր Երևանի տոնը դարձավ յուրօրինակ խորհրդանիշ երևանցու համար։ Քաղաքին նվիրված գեղանկարների ցուցահանդեսներ, համերգներ, հանրապետության մեծ ու փոքր հրապարակներում, պուրակներում։ Տոնակատարությանը մասնակցում էր Երևանի բնակչության մեծ մասը։ Մայրաքաղաքն այդ օրերին նաև հյուրաշատ էր հանրապետության տարբեր մարզերից, արտերկրից ու Երևանի քույր քաղաքներից հրավիրված պատվիրակություններ։ Տոնն իսկական դարձնելու համար դեռ 1968 թվականին գրվեց Էրեբունի Երևան երգը, որը հետագայում դարձավ քաղաքի օրհներգը։ Իսկ հանրապետության հրապարակի մերձագազբոս այգում բացվեց 2750 ցայտաղբյուրներից բաղկացած շատրվանների համալիրը։ Խալդյան մեծությամբ Արգիշտի արքան կառուցեց այստեղ Բերդն այս հոյակապ և Էրեբունի անունով կոչեց։ Սա էլ թատերականացված ներկայացումն է Էրեբունի ամրոցի հիմնադիր Արգիշտի արքայի մասնակցությամբ Էրեբունի թանգարանի մերձակահրապարակում։ Պատմությունն անսասան է դեռ Քրիստոսից առաջ 8-րդ դարում Արարատյան դաշտում։ Արգիշտի առաջին արքան հիմնեց մի քաղաք, որն էլ կոչեց Էրեբունի։ Հենց այս անվան հնչյունափոխությունից էլ առաջացել է Երևան անունը։ Երևանն ունի իր քարե անձնագիրը, որը ցուցադրված է Հայաստանի պատմության պետական թանգարանում։ Քաղաքի սկզբնավորում նավետող բազալտի հնամյակարի վրա փորագրված է «Այս ամրոցը հոյակապ կառուցեցի»։ Երևանի տարածքում գտնվող Երևանի ամրոցի ավերակները պատմության վառապացույցն են։ Տարերի ընթացքում քաղաքը մնացել է կանգուն, անցնելով բազում արհավիրքների միջով։ Վարդագույն քաղաքն այսօր էլ բազմաթիվ փորձություններ է հաղթահարում, սակայն Երևան նոր օրի շարունակում է մեծանալ ու գեղեցկանալ։ Այսօր 2797, իսկ ընդամենը 3 տարի անց կնշենք մեր պատմական մայրաքաղաքի 2800 տարին։ Մի բան, որ հարկավոր է հիշենք բոլորս, մեր քաղաքի այսօրվա պատմությունը կերտում ենք մենք։ Ճանապարհ հաղորդաշարի հյուրերն են Վազիր Հայաստան հասարակական կազմակերպության նախագահ, Street Workout Armenia Federation-ի ղեկավար մանխորհրդի նախագահ Ղազար Հակոբյան, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ռազմիկ Խոսրոև, Երևանի քաղաքապետարանի մշակույթի վարչության մասնագետ Արտավազ Դամիրյան, Արարատյան հայրապետական թեմի առաջնորդանիստ Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևոր սպասավոր Տեր Շահե Քահանա Հայրապետյան։ Եվ այսպես ճանապարհ հաղորդաշարն է, այսօր մենք խոսում ենք Երևանի տոնի և Երևանի մասին առհասարակ։ Տեշե, Երևանի ծննդյան տարեդարձի խորհուրդը ձեզ համար, համեցեք ընտրեմ։ Շատ կարճ, այո, ինչ խորհուրդ ունի, ինչ նշանակություն ունի ձեզ համար այսօրը Երևանի տոնը։ Նախ ես պիտի խոսեմ շնորհակալ, որ հայտնվեց 2797 տարին, բայց իմ կարծիքով ինքը անհիշելի ժամանակներից կա, որովհետև այստեղ գտնված հնագույն քարե գործիքները իր պատմական ընթացքը ցույց է տալիս, որ սա առաջին մարդու բնակատեղին է, և ես ուղղակի իմ համար խորհուրդը այն է, որ սա Ադամի բնակվան վայրն է, որովհետև Տիգրիս Եփրատը հայոց աշխարհից էին հոսում, և Նոյի տապանը վայր իջավ Արարատի կատարին, և կարծում եմ, որ իր առաջի զոհաբերությունը Նոյը կատարեց Երևանում, և դրա համար իմ համար Երևանը իմ ծննդավայրն է բոլոր ազգերի հետ միասին։ Տեսա, միտեղ մի անգամ կարդացի մի տեսակետ, որ Աստված Ադամի և Եվայի հետ խոսել է հայերենով։ Ձեր ասած այս վարկածից կարելի է ենթադրել, որ
կարելի է նաև մտածել, որ սա այս վարկածը կարող է ինչ-որ իմաստով լինել իրականություն։ Ինչ-ինչյան վարդապետի հնախոսություն գիրքը, որտեղ ինքը երեք կենդանիների, դա օձն է, արծիվն է և առյուծը, դնում է քննության առարկա ամենատարբեր մեռած լեզուներով և ցույց է տալիս, որ Ադամը այո խոսել է հայերեն։ Հիանալի է, պարոն Խոսրոյև, միացեք, խնդրում եմ ներկայանալ և ասեք ձեզ համար ինչ նշանակություն ունի Երևանի տարեդարձը։ Նախ և առաջ ինձ համար Երևանը դա ավելի շատ հիշողությունը պահպանելու և կայացնելու հարց է, որովհետև ես կարծում եմ այն ազգը, որ չունի հիշողություն, նա չի կարող ունենալ պետություն, նա չի կարող ունենալ երկիր, որովհետև մենք Երևանի Երևան տոնը ինձ համար նրանով է թանկ, որ ես հիշում եմ նաև այն տասնյակ մայրաքաղաքները, որ ունեցել ենք Երևանին, Եվ Տիգրանակերտը, սա նաև հնարավորություն է, որպեսի մարդ չկորցնի իր հիշողությունը։ Դրաման ես շատ բարձր եմ գնահատում Երևանի Երևանի այս տոնակատարությունը և միաժամանակ ուրսենայի ասել, որ քանի որ այս տոնակատարությանը մասնակցում են ոչ միայն հայեր, այլ նաև աշխարհից եկած հյուրեր, նաև Հայաստանում ապրող ազգություններ, սա շատ մեծ արժեք է նաև այդ օրը մշակութային հրաշալի երկխոսություն բոլոր ազգերի միջև։ Շատ բարի։ Ղազար, ասացեք, խնդրեմ ձեզ համար ինչ նշանակություն ունի Երևանի ծննդյան տարեդարձը և արդեն որերորդն է, որ նշում եք Հայաստանում։ Խնդրեմ։ Ես մի քիչ երևի դժվարանում հայերեն խոսել, վերադարձել եմ Հայաստան Ռուսաստանից, ապրելով Մոսկվայում 20 տարի։ Քանի տարի է դեպ, որ Հայաստանում եք արդեն։ 1 տարի ու կես։ Ընդամենը։ Հա, 1 տարի ու կես։ Զարգացնում ենք Հայաստանում մասսայական սպորտը, փողոցային սպորտը, որը կոչվում է հիմա street workout։ Ինձ համար մի քիչ դժվար է երևի պատասխանել այնպես, ոնց որ պատասխանեցին մեր հյուրերը, որովհետև ես ապրելով Մոսկվայում այդքան չեմ հասկանում, չգիտեմ մեր պատմական այդ խոր ոնց որ ասած պատմությունը, բայց ես շատ հպարտ եմ, որ հիմա ապրում եմ Երևանում, Հայաստանում, ու ինձ համար դա մի հրաշալի ու այնպիսի բան է, որ ես նոր եմ սկսել զգալ, ինչ է լինել հայ, թե ինչ զգալ, թե ոնց ես դու քեզ որպես հայ զգում ապրելով Հայաստանում։ Դա երևի իմ բառապաշարով դժվար կլինի բացատրել այն էմոցիաները, որ ես զգում եմ, բայց իմ համար շատ հետաքրքիր տոնը, որին ես արդեն մասնակցում եմ երկրորդ տարին, դրա համար հույսում եմ, որ կշարունակեմ մասնակցել և մյուս տարիներում։ Այսինքն, որ դուք բնակվում էիք Մոսկվայում և որ Երևանում նշվում էր Երևանի Երևան տոնակատարությունը, ձեզ այնքան էլ չէր հետաքրքրում։ Ես տեղյակ չէի, ես գիտեի, որ… Այնքան էլ համայն հայության տոն չի, այսինքն կարելի է ենթադրել։ Ճիշտ ասած, ձեր օրինակով եթե վերցնենք, մենք ասում ենք, որ համայն հայություն, աշխարհասփյուռ հայություն այսօր նշում է Երևանի տոնը, փաստորեն ստացվում է, ձեր օրինակով դա այդքան էլ այդպես չի, դուք ապրում եք Մոսկվայում և երևի ավելի շատ մոսկվայորն եք նշում, քան հիշում եք Երևանի տոնը։ Հետաքրքիր հարցը, ճիշտ ասած, ապրելով Մոսկվայում ես Հայաստանի հետ շատ քիչ կապ եմ ունեցել ու մեր հայերի հետ էլ եմ քիչ շփվել։ Եվ ես վերջի 3 տարիներն են, որ իմ մեջ խոսեց հայրան արյունը, ես փորձեցի հասկանալ, թե խի ենք մենք տեղափոխվել, թե ինչ է կատարվել, որ ես այդքան չեմ հետաքրքրվում Հայաստանով և որոշեցի վերադառնալ, որպեսզի լավ հասկանալ, թե ինչ է հայրենիքը, ինչ է հայը, որտեղից է մեր պատմությունը սկսել։ Դրա համար այո, ես շատ նշել եմ Մոսկվայի տոնը, քանի թե Երևանի, և այսօր շատ ուրախ եմ, որ ես ստեղ եմ, իմ համար դա մեծ բան է։ Մենք դեռ կվերադառնանք ձեր փիլիսոփայությանը և ձեր բանաձևին, հայրենասիրության արտավազդ, խնդրում եմ միացեք մեր քննարկմանը և ասեք ձեզ համար ինչ նշանակություն ունի Երևանի տարեդարձը։ Ինձ համար կարծում եմ կարևորագույն տոներից մեկն է մեր մայրաքաղաքի ծննդյան տարեդարձը, և այո, ես
կշեշտեմ եւս մեկ անգամ, որ սա համայն հայության աշխարհասփյուռ հայերի հերթական հավաքման, այսպես միախմբման, միավորման գեղեցիկ տոներից մեկն է, որովհետեւ արդեն 4-րդ տարին է ես մասնակցում եմ մեր քաղաքի ծննդյան տարեդարձին իրականացվող միջոցառումների կազմակերպմանը եւ նկատելի է ու ակներև է, թե որքան են շատ գալիս եւ մարզերից հյուրեր եւ աշխարհի տարբեր անկյուններում բնակվող մեր հայրենակիցները գալիս, իրենց մասնակցությունն են հայտնում քաղաքի տոնին։ Իհարկե ոմանք կարող է ինչ-որ ինչ-ինչ պատճառներով չեն կարողանում ներկա գտնվել, բայց շատերը, ովքեր ունեն հնարավորություն, ովքեր ունեն մեծ ցանկություն, հենց այսօրը իրենց այդպես տարվա ընթացքում պլանավորում են, որպեսզի գալ մասնակիցը դառնալ այս գունագեղ գեղեցիկ տոնին, որը նշվում է մայրաքաղաք Երևանում։ Արտաված կար ժամանակ, երբ որ այսպիսի տեսակետ էր հնչում, որ տոնը այնքան էլ համաժողովրդական տոնախմբություն չէ, եւ շատ հաճախ մարդկանց պարտադրաբար են բերում փողոց, որպեսզի մարդիկ մասնակցեն մայրաքաղաքի ծննդյան տարեդարձի առիթով կազմակերպվող միջոցառումներին, որոնք բազմաբովանդակ են, բազմաբնույթ են ու կարծում եմ ցանկացած ճաշակի համար են ու հրաշալի է, երբ որ կենտրոնացած ված չեմ եկտեղ, սա իսկապես իմ կարծիքով հրաշալի բան, այնfor քաղաքի տարբեր անկյուններում տարբեր միջոցառումներ են տարբեր ճաշակների համար։ Սա իսկապես այդպես բան կա, որ մարդկանց պարտադրաբար բերեն տոնին մասնակցել, թե ձեր դիտարկմամբ այդ ամենայնին մարդիկ հաճույքով են գալիս ինքնակամ։ Շատ լավ ասացիք, որ ժամանակին կար նման կարծիք, թյուր կարծիք երևի թե։ Այսօր ես կարող եմ վստահաբար ասել, որ մեր բնակիչները, Երևան ժամանած հյուրերը սիրով են մասնակցում յուրաքանչյուր տոնին, առանց պարտադրանքի, քանի որ մայրաքաղաքի յուրաքանչյուր անկյունում, հատկապես հոկտեմբերի 11-ին տեղի ունեցող միջոցառումների ծրագիրը, եթե դիտարկենք, բազմաթիվ են եւ բազմաժանր են այն ծրագրերը, որոնք իրականացվում են քաղաքի տոնի հետ կապված։ Եվ յուրաքանչյուր քաղաքի անկյունում ամեն մեկը իր համար կարող է գտնել հետաքրքրություն՝ տվյալ բեմահարթակում մանկական, տվյալ բեմահարթակում տարբեր ազգերի ներկայացուցիչներ, մյուսում սպորտային միջոցառումներ, այսինքն շարքը այնքան շատ է, որ յուրաքանչյուրը իր համար կարող է գտնել միջոցառումների հետաքրքրությունը և մասնակիցը դառնալ։ Եվ նաև ասեմ, որ հոկտեմբերի 10-ին տեղի ունեցող միջոցառմանը շատ հետաքրքիր իրադարձություններ են միշտ տեղի ունենում։ Էրեբունի փողոցի, Էրեբունի պատմահնագիտական արքելոց թանգարանի մոտ ամբողջությամբ փակվում է փողոցը և տեղի ունենում ազգային ձեռագործ աշխատանքների, նաև խոհանոցի հետաքրքիր, այսպես ներկայացումներ, ներկայացուցիչները գալիս են, և այդ ամենը ուղեկցվում է բնականաբար գեղարվեստական ծրագրով, համերգային ծրագրով, որը էլ ավելի է տոնական դարձնում օրը։ Եվ եզրափակվում ժամը 19-ին արդեն տեղի ունեցող շքեղ համերգային ծրագրով, որին մասնակից են 12 վարչական շրջանի բոլոր ներկայացուցիչները, Երևան ժամանած հյուրերը, երևանցիները, այնպես որ ես կարծում եմ, որ դա թյուր կարծիք է, որ մարդիկ պարտադրված են գալիս, քանի որ իսկապես տոնը գեղեցիկ է եւ տոնը մեր երևանցիներինն է, իսկ երևանցիները անկախ նրանից ապրում են աշխարի որ անկյունում, իհարկե իրենց համայն հայության մայրաքաղաքն է հենց Երևանը։ Տոնը, որ գեղեցիկ է, սա քննարկումից դուրս է, բայց դեր չէ, կարծում եմ այսպեսի մի ազգային բնորոշ գիծ ասեմ, թե ինչ չգիտեմ, մենք սիրում ենք դժգոհել։ Արտավազդը նշեց, որ փակվում է փողոցը, այնտեղ շատ գեղեցիկ միջոցառում է իրականացվում, իսկ վստահ եմ գտնվում են մարդիկ, որոնք ասում են, թե այս փողոցն ինչի փակեցին եւ այսպես անհարմարություններ ստեղծեցին մեզ համար, նույնիսկ քննարկվեց, որ ավելի լավ կլիներ չանայինք տոնական այս միջոցառումները եւ այն ֆինանսական միջոցները, որ ծախսվեց Երևանի Երևանի հետ կապված, ուղղորդեինք սահմանամերձ գյուղեր եւ այլն։ Ձեր կարծիքն եմ ուզում իմանալ, արդյոք սա ճիշտ բան է, գնալ անընդհատ այդպես բողոքի մեջ, սկի մեջ, տխրության մեջ, ի վերջին հաշվով մարդու հոգու համար նաև շատ կարևոր են տոնական միջոցառումները։ Ես դուլ գտակ այլ կողմից նայեմ, որտեղ եք ուզում եք։ Շնորհակալություն։ Ուրեմն այ փառք Աստծո, որ ապրիլի 24-ին ոչ թե վեապար հայրապետները հավաքվելով մայրաթորում հրճակեցին ոչ թե սկի տոն, այլ սրբոց տոն, սրբացվեցին ամբողջ նահատակները։ Այսինքն մենք ունենք վերանայելու մեր աշխարհ հայացքը, այսինքն սկից վերափոխելու դեպի ուրախության, դեպի կյանքի, դեպի սիրո։ Եվ դրա համար օրինակ եթե նայենք նույնիսկ քաղաքապետարան եւ Արարատյան հայրապետական թեմ միջոցառումները, մենք կտեսնենք, որ ցավոք սրտի էլի փակվում են փողոցները, դա Սուրբ Սարգսի տոնին, նախագահով, քաղաքապետով, նախարարներով, երիտասարդներով, քահանաներով, ժողովուրդը բոլորը միասին քայլում են դեպի Սիրահարների այգի, հենց Սուրբ Սարգսից եկեղեցուց փակելով եւ մեր Մաշտոցի պողոտան եւ Բաղրամյան պողոտան։ Եւ դա բուն բարեկենդանին է վերաբերվում նաեւ բազմ միջոցառումներ, օրինակ հունվարի 6-ին ծննդյան տոնին անպայման քահանան օրհնում է
ծննդյան ավետիսները տալիս մեր ձագուկներին հսկա տոնածառի տակ։ Մենք կարող ենք շարունակել, դա գրափարյան օրերն են, դա մենք մեր զինվորի կողքին ենք ծրագիրը, որ անում է անպայման, երկրորդ տարին է արդեն 50 միլիոն դրամ հավաքվում է և տրվում է բոլոր զինվորականներին, որոնք զոհվել են, որոնք հաշմանդամ են, որոնք սոցիալապես անապահով են, որոնք երկու-երեք երեխային մի անգամից տալիս բանակին փառք ու պատիվ իրենց, և այսպես էս բոլոր տոները, որ մենք նշենք, թե քանի հատ են, կանցին մեկ տասնյակից, որ մենք անում ենք քաղաքապետարանի հետ միասին, և պիտի ասեմ, որ դժգոհությունը ուղղակի իմ կարծիքը հետևյալն է, համեմատականը ուրիշների հետ, այսինքն մենք ուզում ենք այս 20 տարի է, 30 տարի է, չէ՞, որ ասում ենք, բան, մենք ուզում ենք, ինչու մենք չլինեինք, ասենք, ինչպես Իսպանիայում են ապրում, ինչպես ասենք, չգիտեմ, Ֆրանսիայում են ապրում եւ այլն։ Բայց շատերը, ովքեր խոսում են դրա մասին, կարծում եմ, գետ մեկ անգամ Իսպանիայում չեն եղել եւ Ֆրանսիայում չեն եղել։ Շատ եմ հանդիպել։ Չեն եղել երբեւե։ Այո, բայց չեն եղել երբեւե Ֆրանսիա։ Բայց ինչու՞ չապրենք այնպես։ Այո, եւ սա, այսինքն, մարդու երևակայության եւ իրականության բախումն է, որը բերում է տրտունջի։ Ես կցանկանայի, որ այդ տրտունջը վերածվեր ավելի շատ աղոթքի, այսինքն, եթե այդ մարդը առողջության գար գոնե ժամերգության, մենք զանգակները միասին քաշեինք ու աղոթեինք առաստված, ինքը իրականությունը կզգար իր ոտքի տակ և կհասկանար, որ պետք է աշխատել և ոչ թե տրտնջալ։ Համաձայն չեք այն մարդկանց կարծիքի հետ, որ պետք չէր անել տոնակատարությունը և այդ գումարները ծախսել այլ նպատակի համար։ Գիտեք ինչ, բանը, մեր ժողովուրդը շատ լավ բան ունի, ասում է, սուք անողի համար միշտ սուք է, ուրախոցի համար ուրախ է, այսպես է Թումանյանի հայտնի նաև պատմվածքը կա, մենք պետք է մեր սիրտը ուղենք դեպի ուրիշտը, որ սրտի ուրախություն լինի, այսինքն դեպի փրկության խորուրդը եւ ոչ թե այս աշխարհային իրականությունը, որ դառնա մեզ համար զնդան եւ այլն։ Էլ ինչ ասեն հալեպսիները, որ փախան իրենց բնակավայրից, ինչ ասեն իրաքցիները եւ այլն։ Բայց նրանք այնուամենայնիվ ես տեսնում եմ փախչելով պատերազմից, զոհեր ունենալով գալիս են այստեղ, չեն գտնում իրենց, գնում են Եվրոպա, գնում, այսինքն կյանքը շարունակվում է իրենց համար։ Ես հարգում եմ այդ տեսակը։ Շատ բարի, Ղազար, գիտեք, հայերը շատ հաճախ ասում են, որ ռուսները շատ լավ տոնակատարություն եւ տոնախմբություն անել գիտեն։ Իսկ մենք չէ։ Եվ միշտ մենք ասում ենք, տեսեք, նրանց փոքր առիթ է պետք, որպեսզի այսպեսի մեծ տոնախմբություն անեն։ Տարբերություն դուք նկատում եք, թե չեք նկատում։ Ըստ ձեզ, երբ որ նայեք մի քիչ խորքից, հերվից, երբ որ փորձեք համեմատել, հայերը կարողանում են ուրախանալ, թե չէ։ Ես ասում եմ, հայերը շատ լավ են կարող ուրախանալ։ Մեծ տոնախմբությունների մասն է խոսքը։ Հարսանիքների, քեֆերի, ծնունդների ժամանակ հիանալի են կարողանում ուրախանալ, անգերազանցելի ենք էստեղ։ Պարզապես, երբ որ քաղաքի տոնն է, ոչ թե իմ ծննդյան տարեդարձն է, եկել են ինչ տարավորել, այլ իմ քաղաքի տարեդարձն է, հա, մերն է, բոլորինս է։ Էստեղ կարողանում ենք, թե ինչ որ բան դուք նկատում եք, որ օրինակ խորհուրդ կտայիք, որ ավելի լավ կլիներ, այսպես լիներ։ Ես կտեսնեի մի քիչ քննարկեի երևի թե պրոֆեսիոնալ տեսանկյունով, որովհետև ես եղել եմ համ Մոսկվա, համ եվրոպական երկրներում, որտեղ տեսել եմ ինչպիսին են կազմակերպվել բարձր մեծ տոները։ Ու ապրելով արդեն մի տարի ու կես, ես տեսնում եմ, որ որոշակի միջոցառումները կարող են լինել ավելի որակով և ավելի լավ։ Ու ես հասկանում եմ դրա պատճառը թեխի է այս պահին, միջոցառումը կազմակերպում այնպիսի, ոնց որ ինքը ստացվում։ Եվ հասկանում եմ, որ դա անցնելու է, այդ պահն էլ է անցնելու, որովհետև ես տեսնում եմ ահագին շատ նոր հետաքրքիր ծրագիրներ երիտասարդների միջոցով իրականացված, մեր կազմակերպության միջոցով իրականացված քաղաքապետարանի հետ համատեղ, որոնք նոր շունչ են տալիս, նոր գաղափար են տալիս, իսկ ինչ վերաբերվում է լավ է անցնում թե վատ, ես կասեի, որ եթե մենք ունենք սենց խոսք ջիգյար, մեր մոտ ավելի ջիգյարով անցնում, քան թե ուրիշ երկրներում, դրա համար ինձ դա է կարևոր, իսկ պրոֆեսիոնալ մենեջմենտի ոնց որ ասած առումով աշխատելու տեղ կա, և ես փորձում եմ այդ աշխատանքը իմ բնագավառում
տանել առաջ։ Մարդկանց վերաբերմունքի իմաստով, այսինքն խնդիր չեք տեսնում, որտեղ էր հարցը։ Երբ որ ասում եք կազմակերպման իմաստով, երբ որ ես այսօր նայում եմ, թե վաղը ինչ միջոցառումներ են նախատեսված, ծրագիրը մի քանի էջի վրա է, այսինքն այնքան շատ են միջոցառումները ու բազմաբնույթ ու շատ հետաքրքիր։ Այստեղ մարդկանց վերաբերմունքը այդ միջոցառումներին, ես առիթ ունեցա այս տարի լինելու Ռուսաստանի Դաշնությունում մի փոքրիկ այսպես Զաբրոտ կոչվող գյուղում, որ գյուղի օրն էր այդ, հա, եւ այնտեղ միջոցառման պրոֆեսիոնալ մակարդակի մասին խոսելու ուղակի ավելորդ է, եթե նրանք տեսնեն մեր միջոցառումները, շատ, հա, դեռ պիտի ջանք գործադրեն, որ կարողանան մեր միջին մակարդակի միջոցառմանը հասնել։ Բայց հասկանում եք, տոնախմբությունը ամբողջ գյուղի բնակիչների համար էր, բոլորը մեկ մարդու պես նշում էին իրենց գյուղի օրը, ու ընդ որում այսպես մեծ թիվ չէր, 300 ամյակ ներ թե որը։ Այ այստեղ դուք տեսնում եք այդ հավաքական տոնախմբություն անելու ուժը մեր հայերից, թե ամեն դեպքում չէ։ Ճիշտ հարց բացացեցիք, որովհետև ես այդ հարցի շուրջ միշտ ոնց որ ասած գտնվում եմ, որովհետև ես տեսնում եմ հիմա մեր ազգի մեջ որոշակի пассивություն, այսինքն այդ բողոքական դիրքը ավելի ոնց որ ասած շատ է, ես դա եմ շատ տեսնում իմ հարազատների շուրջ, ու նաև տեսնում եմ, որ այդ մասն էլ է փոխվում, այսինքն կան տեղեր, միջոցառումներ, որտեղ ժողովուրդը ավելի ակտիվ է մասնակցում։ Ինձ թվում է դա էլ ժամանակի խնդիր է, որովհետև այդ կուլտուրայի այդ գաղափարն է պետք է ստեղծվի, եւ ինչքան պրոֆեսիոնալ կազմակերպի, ինչքան ավելի լավ կազմակերպին ներգրավեն ժողովրդին միջոցառումների մեջ բազմազան ծրագրերով, այնքան ավելի լավ ժողովուրդը կմոտենա։ Դա մի քիչ սովորական խնդիր չէ, ինքը ժամանակի խնդիր ունի ու աշխատանքի խնդիր ունի, որովհետև դա մշակութային խնդիր է, որովհետև փորձը ցույց է տալիս, որ եթե մի բանը շարունակ անցկացվում է լավագույն ձևով եւ աշխատում են այդ ուղությամ ոչ միայն քաղաքապետարանը, այլ նաեւ մյուս կազմակերպությունները, որոնք մասնակցում են այդ միջոցառումը կազմակերպելու, նաեւ ժողովուրդը, դա փոխում է միջավայրը։ Մենք, ես, մեր կազմակերպությունը անձամբ զբաղվում է դրանով, որպեսզի փոխել միջավայրը, փոխել մտածելակերպը, ավելի պոզիտիվ, որ մեր երիտասարդները կարողանան մտածել, լինեն ակտիվ, զբաղվեն սպորտով։ Դա շատ մեծ նշանակություն ունի իմ կարծիքով, որովհետև ամբողջ աշխարհը շարժվում է ուրիշ տեմպերով, իսկ եթե մենք լինենք այստեղ пассив ու նաև մեր տոներին, դա չգիտեմ ինչի կբերի։ Մենք տենց էլ կարող ապրենք, շարունակենք, բողոքենք, վատը զգանք, ասենք Ֆրանսիայում լավ, բայց դե ես Ֆրանսիայում չեմ եղել, Իտալիայում եմ եղել, ու կարամ ասեմ, որ համեմատաբար Հայաստանը շատ լավ տեղ է, ու ինքը ոչ մի բանով չի ժիտում։ Հիմա գիտեք չէ, որքան մարդիկ զարմանում են ձեզ լսելու։ Շուտ Հայաստան ավելի լավ է, քան Իտալիա։ Դեր շատ ճիշտ նկատեց, տրտունջը ծնում ուրախություն, ուրախություն, արտաված երիտասարդների շրջանում հատկապես։ Ձեզ համար ընկալելի է այդ տրտնջալու, այդ ճուզելու, հա, ակտիվ չլինելու։ Կան այդպիսի մարդիկ ամեն դեպքում, եւ ցավում եմ, որքան ես եմ տեսել, գուցե սխալվում եմ, բայց դեռևս մեծամասնություն են կազմում։ Բնականաբար տարբեր շերտի, տարբեր մոտեցումների մարդիկ միանշանակ կան, բայց ես անդրադառնամ նաև նախորդ թեմային շատ կարճ, որ եթե մարդիկ գային արդեն երրորդ տարին Էրեբունիի փողոց եւ տեսնեին, թե ինչ է տեղի ունենում Էրեբունի փողոցում եւ ովքեր են միանում տոնին, այսինքն այնտեղ ոչ միայն կազմակերպիչներն են եւ տվյալ ընկերությունների ներկայացուցիչները, այլ նաեւ բակերից դուրս են գալիս մարդիկ, իրենց տոնն են նշում շատ մեծ ոգևորությամբ, մեծ խանդավառությամբ, մեկը մյուսին շնորհավորելով տոնի կապակցությամբ, այսինքն ներգրավվում են մարդիկ, ովքեր որ պարզապես ապրում են այդ փողոցում, իրենց տոնն են համարում, եւ երբեք չի եղել դեպք, որպեսի բողոքեն ինչու է փողոցը փակ կամ նման միջոցառում եւ բարձր երաժշտություն հնչում։ Բայց դե բնականաբար կլինեն մարդիկ, ովքեր կդժգոհեն, կտրտնջան, նաեւ երիտասարության շրջանակներում, բայց ես կարծում եմ, այս տոնը այդ տոնը չէ եւ այդ իրադարձությունը չէ, որ փակ փողոցի համար մենք այսօր բողոքենք եւ բողոքարկենք, որովհետեւ մայրաքաղաքի տոնը բոլորիս տոնն է, այսպես կարելի ասել, ոչ իմն է, ոչ մյուսին է, ոչ քաղաքապետարանինը, սա մեր համայն հայության մայրաքաղաքի տոնն է, եւ այն մարդիկ, ովքեր որոշ չափով
ով առնչություն ունեն մայրաքաղաքի հետ, բնականաբար նշում են նաև այդ քաղաքի ծննդյան տարեդարձը եւ պետք չէ ուղղակի ծննդյան տարեդարձին կռիվ սարքել, այլ պետք է ուրախանալ եւ պարզապես նշել այդ օրը։ Այդ գաղափարը կարծում եմ նաև մեր խնդիրն է, որքան հնարավոր է շատ քարոզել ու մարդկանց տեղ հասցնել, որպեսզի մարդիկ ունենան այդ գիտակցությունը, որ իրենք իրենց տոնն է սա վերջի վերջո, ինչպես ճիշտ նկատեցիք, ոչ թե քաղաքապետարանի տոնն է կամ քաղաքապետանի հերթական միջոցառումը։ Պան Խոսրովև, ազգային փոքրամասնությունների համար տոնը նույնքան կարևոր է, որքան հայերիս։ Ես կարծում եմ շատ ավելի կարևոր է, որովհետև արդեն 4-րդ տարին է, ես զբաղվում եմ ազգային փոքրամասնությունների Երևանի Երևանի տոնակատարության շրջանակներում, նախորդում եմ շնորհակալությունս հայտնել Հայաստանի և կառավարությանը և պարոն քաղաքապետին, որ հատուկ մի ամբողջ բեմ է հատկացված Հայաստանի ազգային փոքրամասնություններին, և քանի որ Հայաստանում ապրում են նաև աշխարհի ամենահանագույն դասական ազգերը, որոնք իրենց էթնիկ մշակույթը ունեն, եւ եթե Երևանը 2797 տարեկան է, այնտեղ կան հրեաներ, ասորիներ, հույներ եւ շատ ազգեր, որոնք համարյա այդ տարիքը ունեն, դա նրանց համար էլ շատ կարեւոր է։ Եվ այն, որ մենք հիմա հնարավորություն ունենք այդ շրջանակներում, Երևանի Երևանի տոնակատարության շրջանակներում նաև այդ մշակութային երկխոսությունը Երևանում կազմակերպել տարբեր ազգերի էթնիկ մշակույթը կարողանալ բեմ բարձրացնել, սա ամենամեծ արժեքն է ազգային փոքրամասնությունների, եւ ասեմ, որ նրանք մեծ հաճույքով են սպասում Երևանի Երևանի տոնակատարությանը, որովհետև ես ինքը զբաղվում եմ, եթե ես ասում եմ ձեզանից ամեն մեկը կարող է 15 րոպե զբաղացնել կամ 10, նրանք ահռելի ծրագիր են ուզում ներկայացնել։ Իհարկե ոգևորված են, նրանք էլ են ուզում հասկացնել աշխարհին, որ այն երկիրը, որտեղ մենք ապրում ենք, դա մեր մայրաքաղաքն է նաև։ Եվ բոլորը նույն տեսանկյունից։ Անգամ ես այս տարի ինձ մոտ հայտեր են եկել եզդիական գյուղերից, որը ես չէի կարող մերժել, նրանք էլ Արագածի փեշից պիտի իջնեն, ավտոբուսներով գան մասնակցելու Երևանի տոնին։ Երևանի Երևան, դրա համար ես կուզենայի բոլորին հրավիրել Կարապիլիչ ժամը 3:30-ից 6:30-ից բոլորը 11-ին, որը կլինի հրաշալի գունեղ իրենց ազգային տարածներով, իրենց լեզվով, իրենց էթնիկ մշակույթով, որովհետև ինչ ուզում է լինի, միևնույն է, ազգային փոքրամասնությունների էթնիկ մշակույթը մաս է կազմում հայ մշակույթին։ Եվ շատ բարձր մակարդակով կազմակերպված, այսպես ուրախություն է նրանց համար։ Բոլոր ազգերը մեծ խանդավառությամբ են սպասում ամեն տարի, որովհետև նորից եմ ուզում շնորհակալություն հայտնել քաղաքապետին, որտեղ արդեն 4-րդ տարին է նա հատուկ մեզ համար բեմ է հատկացնում որոշակի ժամանակով, եւ իրեն եւ պարոն նախագահի ներկայությունը ոգևորում է այս ազգին, եւ գալիս են ոչ միայն խմբերը, այլ ավտոբուսով գալիս են տվյալ ազգի ներկայացուցիչները, մասնակցելով Երևանի Երևանի տոնակատարությունը, որտեղ նրանց համար եւս դա հիշողություն է։ Այստեղ կարծում եմ նաև մենք պետք է շնորհակալ լինենք այդ խանդավառության համար, որովհետև իսկապես Հայաստանը ցավոք ավելի շատ մոնոէթնիկ պետություն է, եւ առիթը ունենալ մեկ բեմի վրա տեսնել այդքան բազմաէթնիկ մշակույթ, սա իսկապես հիանալի առիթ է։ Տերշե, մեր լրագրողը, որ ռեպորտաժը ավարտեց մի հետաքրքիր մտքով, ասել է, որ այսօր մենք ենք գրում Երևանի պատմությունը, եւ ես էլ սկզբում նշեցի, եթե համաձայն եք ինձ հետ, որ ոչ միայն տոնի օրը պետք է Երևանը մեր ուշադրության արժանանա, այլ ընդհանրապես տարվա բոլոր օրերին։ Ուշադրության պակաս արդյոք չեք կարծում, որ սիրո պակասից է գալիս։ Ես կարծում եմ հետևյալը, որ մենք ինչքան գնանք մեր ակոնքներին, այնքան տոնական կլինի մեր օրերը, ինչի համար, որովհետև երբ բացում ես հայսմավուրկ գիրքը, այսինքն այս օրերին, տեսնում ես, որ բոլոր օրերին կան սրբեր, բոլոր օրերին կան հատակներ, բոլոր օրերին կան վկայություններ տվող Քրիստոսի, այսինքն եթե եկեղեցական կյանքով մի քիչ ապրենք, մենք ամեն օր տոնի մեջ պիտի լինենք։ Այսօր շաբաթ է, այսօր տոն է սրբոց, վաղակիրակի է հարության տոն է, տիրոջ տոնն է, մյուս օրը նույնպես, եւ այլն, նույնիսկ պահքի օրերը
չկան, հայտնաբերում չկա պահքի օրեր, որովհետև ամբողջը նույնիսկ մի քանի սրբեր լծված են իրար վրա, որ այսօր է համեսուրբ, համեսուրբ, այսօր։ Եվ այսպես, այսինքն եթե մենք ներգրավենք այդ մթնոլորտի մեջ, այսինքն մեր մատենադարանը, մեր քաղաքամայր Երևանի մատենադարանը, որ 11,000 ձեռագրեր գրկած պահում է, այսինքն մեր էթնիկ հիշողությունը, հիշողությունների մասին խոսեց մեր եղբայրը, այդ ժամանակ մենք կիմանանք ինչ անելը, որովհետև երբ եղա արևելքի զարգացած մի պետության մեջ, այ հիշվեց հրյաների մասին, այնտեղ գրեթե ամեն օր տոն էր, բայց առավոտ ժամը 7-ին նրանք բոլորն էլ գնում են դասի, նրանք գնում են գործին, նրանք բոլորն էլ գնում են, այսինքն այնպես էր դրված, որ ոչինչ չի խանգարում, ոչինչի, այսինքն իրենց զբաղվածությունը 100% է, և իրենց տոմը 100% է։ Մեր մոտ մի քիչ այդ զբաղվածության պակասն է, որ գուցե եւ բերի այդ տրտունջի ներուժը։ Սեր, ամեն դեպքում Մարտավազ, ձեր կարծիքով որքան ենք այսօր մենք սիրում մայրաքաղաք Երևանը։ Երևանցիները եւ ոչ միայն երևանցիները, հայերը առհասարակ։ Ես կարծում եմ նախ մենք մեր վերաբերմունքով, մեր մոտեցումներով պետք է մայրաքաղաքի հանդեպ սերը արտահայտենք, մաքուր պահելով մայրաքաղաքը, օրորի գեղեցկացնելով, ինչը իհարկե մի հատվածով իրականացնում է Երևանի քաղաքապետարանը մի շարք ծրագրերի շրջանակներում։ Մենք էլ բնականաբար մեր համակարգացիները, Երևան ժամանակացիները, երբ որ տեսնում են, որ մենք երևանցիներս մաքուր ենք պահում մեր մայրաքաղաքը, բնականաբար իրենք էլ փորձում են ամեն ինչ անել, որպեսզի աղբը չնետել, չկեղտոտել, կանաչ տարածքները չկեղտոտել, ծաղիկները չգողանալ, ծաղիկները չգողանալ, բայց կարծեք սովորեցին ծաղիկներին։ Ես իհարկե սկզբում, երբ որ տեղադրվեցին գեղեցիկ ծաղիկները մայրաքաղաքում, անդադ գողանում էին եւ հրաշալի լուծումը գտել էր քաղաքապետարանը, գողացածի փոխարեն տեղադրում էին նորը, այնքան ինչ մարդկանց աչքը սովորեց, որ եթե եւ եթե մենք պարզապես մեր շուրջը նայենք, կտեսնենք թե որքան այգիներ, որքան պուրակներ են նոր վերանորոգվում, վերաբացվում, յուրաքանչյուր վարչական շրջան այսօր տարվա ընթացքում իրականացնում է գրեթե 7-ից 8 նոր բակերի բարեկարգման ու վերանորոգման աշխատանքներ, խաղահրապարակներ մանուկների համար, իհարկե որոշ մարդկանց համար տարածքները հիմնականում նախատեսված են եղել ժամանակին ավտոտնակների համար, բայց վերջին շրջանում արդեն այդ ավտոտնակներն էլ վերանում են, դառնում են արդեն վերանորոգում են խաղահրապարակների, ցավոք դեռ կան ավտոտնակները, բայց դե իհարկե յուրաքանչյուր աշխատանք ժամանակի ընթացքում վերականգնվում է, մարդիկ սովորում են, հասկանում են, որ եթե ավտոտնակը չլինի, լինելու է խաղահրապարակ իրենց մանուկների, իրենց փոքրիկների համար, բնականաբար էլ բողոքելու տեղ չեն ունենա, ավտոտնակներն էլ իրենք սիրով կհանձնեն, որպեսզի տեղը կանաչ տարածք կամ հանգստի գոտի լինի։ Ես կարծում եմ մենք բոլորս պետք է սիրով լցված լինենք մեր մայրաքաղաքի հանդեպ, կապ չունի մենք ապրում ենք մայրաքաղաքում, թե ապրում ենք Հայաստանի որևէ մարզում։ Իդեպ մարզերից խոսելով ասեմ, որ մի շատ հետաքրքիր նորություն, հոկտեմբերի 11-ին մենք ունենալու ենք նաև մի հետաքրքիր բեմահարթակ, որտեղ մասնակից են լինելու Հայաստանի տարբեր մարզերի, նաև սահմանամերձ գյուղերի ներկայացուցիչները, արվեստի երաժշտական դպրոցի սաները, ովքեր գալու են իրենց կատարումներով նաև շնորհավորեն մայրաքաղաքին։ Սա եւս նորույթ է, որը իրականացվում է Երևանի քաղաքապետարանի կողմից, այսինքն մենք նաև այդպիսի մի հետաքրքիր բեմահարթակ ենք ունենալու, որտեղ մարզերից ժամանելու են երգիչներ, արտիստներ, դերասաններ, թատերական խմբեր, ովքեր ներկայանալու են եւ իրենց նաեւ շնորհավորանքն են փոխանցելու մեզ երևանցիներից։ Իդեպ կան որ գեղեցկության մասին խոսեցիք քաղաքի, իսկապես սա անհերքելի է, որ Երևանը օր-օրի գեղեցկանում է, այն որ կենտրոնը գեղեցկանում է, դա կարծեք թե մի քիչ նաեւ օրինաչափ է, որտեւ կենտրոնը պիտի գեղեցիկ լինի։ Ես առիթ ուզում եմ օգտագործել ու նշել, որ ինձ չափազանց դուր է գալիս նոր վարչական շրջանը, իսկապես ես շատ հաճախ առիթ ունենում եմ անցնելու այդ վարչական շրջանով, հիմա չեմ բնակվում, ժամանակին բնակվել եմ, այդտեղ իսկապես շատ գեղեցիկ է եւ խնամված է։ Պարոն Խոսրոյեւ, արվեստագետի աչքով ամեն դեպքում ասեք, այնը ինչ որ ձեր սրտին հաճելի է Երևանի տեսքը, թե ավելին դեռ կուզեք տեսնել։ Ես ասեմ, կենտրոնը իհարկե հատկապես կենտրոնական է, ինչպես նաև ձեր սիրած թաղամասը, որ նորնորքի հիասքան չէ իսկապես։ Չէ, կամ բաներ, բայց ամբողջական չեն։ Մենք էլ պիտի հասկանանք, որ Մոսկվան էլ մի օրում չեն կառուցել։ Մենք էլ պիտի հասկանանք, որ ամեն ինչ հնարավոր չէ մեկ օրում։ Անկամ նրանք, ովքեր բողոքում էին, որ տոնը անցկացնել, չանցկացնել, նրանք իմ կարծիքով կարևորը անկարևորից չեն ճոկում, որովհետև ես կարծում եմ, բաներ կան, որ ավելի կարևոր են,
Ունակի մտքով երբեք չէր անցնում, երբ առաջի հոդվածները դուրս եկավ, Երևանի տոն անցկացներ, ես հասկանում եմ և տնտեսական վիճակը ծանր, և սահմանային վիճակները, բայց շատ լավ ասեց, հրեաները ամեն օր և պատերազմում են և տոներ են անում, սրանք կարևոր բան է, մենք պիտի հասկանանք, որ մենք ապրելու ենք այս հողում, ուրեմն եւ պիտի տարապենք, եւ պիտի, եւ դա մի օրվա բան չի, բայց որ կա նոր էսթետիկա Երևանում, նոր շենքեր, նոր գույներ եւ նոր բարեգործություններ, ամեն ինչից խոսեցինք, բացի այն, որ մեր քաղաքապետարան այնպիսի ձեռնարկներ է անում գործը, օրինակ հենց այս բարեգործությունը քաղաքի հետ կապված 2600 թեկանի տների պիտի 797 հենց տարիքի չափով ընտանիքներ են ներ։ Սա բարեգործություն չի, սա հրաշալի բաներ է։ Քաղաքը պահել էս վիճակում իհարկե վերջի 6-7 տարիներում անկասկած քաղաքը բավականին առաջ է գնացել։ Իր եւ կառուցվածքով տնտեսական եւ շին եւ էսթետիկայով Եվ ասեմ, քանի որ ես նաև երկու համալսարանում ժամեր ունեմ դասախոսեմ, պիտի ասեմ, որ երիտասարդությունը այդքան անմաս են չի մեր մասսայական հանդեսություններից։ Օրինակ համեցեք և կտեսնեք, ես չեմ հիշում, անգամ երբ մի քանի տարի մեր բեմը ուրիշ տեղում էր դրված, միևնույնն է։ Այսինքն մարդը այսօր հայ երիտասարդը դուրս գալու, շփվելու, գեղեցիկը տեսնելու, իր պատմությունը հիշելու ցանկություն ունի։ Դրա համար ես կարծում եմ, որ Երևանը Երևան անպայման պիտի լիներ։ Եվ Երևանը այսօր, ի դեպ ասեմ, Երևանցին մենք հաճախ ենք ասում, «Այ Երևանցիներս մենք»։ Ես կարծում եմ Երևան լավ մարդը կարող է դառնալ Երևանցի։ Դե այսօր այդպես 5 Երևանցի գտնել արդեն այդքան էլ մեծ չի ինձ թվում է։ Պետք է փեղել։ Հա, քիչ են 5 Երևանցիներ, այսինքն հիմա շատ դժվար է։ Բայց մենք կամ որ ասում ենք ես Երևանցի եմ։ Կա, դա ամենտեղ կա, կարծում եմ։ Բայց մենք պիտի հասկանանք նախ, որ առաջինը Երևանը համայն հայության եւ Հայաստանում ապրողների մայրաքաղաքն է անկախ ամեն ինչից եւ այն արժեքը քաղաք, որ ամեն օր մեզ ջերմ բարի քաղաքը մեր, որ ամեն առավոտ ասում է բարի լույս, մեզ բարև է տալի, մենք էլ ասում ենք ինչ լավ է, որ մենք տեսնում ենք լույսը, ինչ լավ է, որ մենք տեսնում ենք մեր քաղաքը։ Դուք նշեցիք, որ երիտասարդները անմաս են չեն, այստեղ հավանաբար դրականը քարոզվելու կարիք ունի, որովհետև ավելի շատ տարածվում է բացասական տեղեկատվությունը, քան դրական, ճիշտ այնպես ես հիշում եմ, որ ասում էին, այս երիտասարդությունը օրինակ բացարձակապես հետաքրքրված չէ դասական երաժշտությամբ, չեն լսում եւ այլն, մինչև երբ որ ես անձամբ մի օր Արամ Խաչատրյան համերգասրահում գնացի դասական երաժշտության համերգի, եւ ինքս զարմացա, որ լեփլեցուներ դահլիճը եւ գերակշիռ մասը երիտասարդներ էին։ Գիտեք ինչ, վատ բանի ապացույց գտնել ամենահեշտը։ Վատի մասին շատ ենք խոսում։ Շատ, որովհետեւ այստեղ նաև լրատվամիջոցների մեղքը կա իհարկե, իմ գործընկերների, ես ընդունում եմ, մասնավորաբար էլեկտրոնային, հա, ինտերնետ լրատվամիջոցների, հայտնի եւ անհայտ, որոնք առավոտից երեկո կարող են հրապարակել բացասական, ընդ որում ցավում եմ շատ հաճախ չճշգրտված տեղեկատվություն, վերջինը հիշում եք, առավանգում են երեխաներին, տանում են եւ այլն, մենք նույնիսկ ստիպված եղանք ռեպորտաժ անելով ասել, որ չկա նման բան, չկա նման բան մարդկանց մեջ այդ տագնապը տարածելու։ Ղազար, ասացեք, խնդրեմ, ինչու եկաք Հայաստանի վերջո, որովհետև դուք շատերի համար անհասկանալի եք։ Ես ձեզ հավատացնում եմ։ Հիմա շատերը հատկապես ասեք, Իտալիան ավելի վատ երկիր է, քան Հայաստանը։ Վատ երկիր է։ Հիմա դուք շատերի համար անհասկանալի եք։ Իսկապես ինչը ձեզ դրթեց գալ Հայաստան եւ այդպես հստակ որոշել, որ դուք հաստատվում եք Հայաստանը։ Ինքը ճիշտ ասած դա երկար պատմություն է, բայց հետաքրքիր է այնը, որ երբ որ ես եկա, առաջի հերթին ով ինչ չհավատաց, դա իմ հարազատներն էին, որոնք ասում են, դու գժվել ես կամ էլ որտեղի հարազատները, Հայաստանի, Հայաստանի, հա, դու մի ամիս հետո կգնաս, դու երկու ամիս հետո կգնաս, դու երեք ամիս հետո կգնաս, եւ արդեն անցավ մի տարի, արդեն մի տարի ու կես է եստեղ։ Որոշումը կայացրեց ճիշտ ասած երևի թե մի 3 տարի առաջ ես սկսեցի հետաքրքրվել Հայաստանով, հայերով, որոնք գտնվում են մեր համայնքով Ռուսաստանում, Մոսկվայում։ Ինձ հետաքրքիր է շփվել, հասկանալ, թե ինչ է կատարվում։ Դուք ծնվել եք Մոսկվայում։ Ես ծնվել եմ Երևանում 12 տարեկան,
տեղափոխվել ենք Ուկրաինա, հետո նաև գնացել ենք Մանկության հուշեր ունեք ամեն դեպքում Երևան։ Այո, ու ամենալավ մանկության հիշողությունը իմ Հայաստանից է, որովհետև այդպիսի հիշողություն, որ հարազատները իրար հետ հավաքում էին, տոն էին նշում, քեֆ էին անում, դա կլիներ ծնուն, դա կլիներ նոր տարի, դա կլիներ ուրիշ ինչ որ մի տոն, դա այն ամենա իմ քաղցր հիշողությունները, որը երևի թե ավելի շատ արթնացան 3 տարի առաջ, եւ ոնց որ ասած ես էլ չէի հասկանում, թե ինչ հարցեր են իմ մեջ առաջանում, կարող է դա արյան խոսությունն է, ես սկսեցի փնտրել հարցերի պատասխանը, եւ հարցերի պատասխանը եղավ այն, ինչ այն, որ ես որոշեցի, որ այն ինչ որ ես հնարավորությունի հասել եմ Ռուսաստանում, Մոսկվայում, այն փորձը, որ ես ունեմ, այդ փորձը ավելի օգտակար կլինի, եթե ես օգտագործեմ Հայաստանում, քան թե ապրեմ այնտեղ եւ չգիտեմ թե ինչի համար եմ այնտեղ գտնվում, թե գտնվում եմ որպեսի այնքան որ ապրեմ, չգիտեմ, ինձ ավելի շատ ներգրավեց աշխատել, ապրել Հայաստանում, լինել իմ հարազատների կողմ, որտեղ ես հասկացա, որ որոշակի նաև ես կարող եմ իմ հարազատներին բարի ձևով ուղղություն ցույց տալ, որ եկեք չտխրենք, եկեք չբողոքենք, այլ փորձենք, ես էլ եմ եկել, ոնց որ ասած զրոյից փորձում եմ ստեղ ստեղծել նոր բան, որին ոչ մեկ չի հավատում, բացի իմ ընտանիքից, որովհետև իմ հետ նաև վերադարձել են իմ մայրս եւ իմ քույրս, աղբերս եւ հայրս դեռ Մոսկվայում են գտնվում։ Եվ չեք կարող համոզել, թե դե այնտեղ մի քիչ համոզելի չի, ինձ թվում է դա էլ ժամանակի խնդիր է, դա էլ կլուծվի։ Դուք լավ եք ապրում Մոսկվայում։ Իսկ աշխատանքի խնդիր չունեիք, ձեզ որևէ մեկը չէր ասում, որ դուք տարբերվում եք մյուսներից։ Դե ասում են այն դեպքում, եթե դուք երևի գիտեք, որպես կովկազյան, ոնց են ասում, լիցով կովկաս կնացած, այդ դեպքում են ասում, որ մենք տարբերվում ենք։ Դուք ճնշված եք դրանից, թե չէ, ես ուզում եմ ամեն դեպքում գտնել։ Ես չէի ասի, որ ես ճնշված եմ, որովհետև ես սպորտով զբաղվել եմ բոքսով եւ այնպիսի շրջապատ եմ ունեցել, որ ես չեմ կարող ճնշել։ Չեմ կարող ճնշել։ Ու ես ցույց չի տալի, ասենք ոչ միայն բոքսի, ասենք սպորտային ինչ-որ կռիվների առումով, այլ նաև խոսալու միջոցով, որ կարելի ուրիշ ձևով հարցել։ Դուք որ երկրի քաղաքացի եք։ Հայաստանի։ Ռուսաստանի դաշնության քաղաքացի չեք։ Չէ։ Եվ չեք եղել։ Եղել էր պահ, որ ես ունեցել էի վիդ на жительство, ոնց որ ասում են։ Գիտության իրավունք։ Այո։ Եվ դա եղել է վերջի չեք շարունակել, առաջ չեք գնացել։ Գրել կարդալ գիտեք հայերեն։ Գրել անունս, ազգանունս գրում եմ։ Հիշում եմ, կարդալը շատ դժվար, տեսնում եք ինչքանով եմ ես խոսում։ Բավական լավ։ Հա։ Կամաս-կամաս փորձում եմ։ Դե ոչ, սպորտում դա այդքան կարևոր չէ։ Փորձում եմ։ Իմ մոտ ոչ միայն սպորտն է, ճիշտ է, բայց ոչ, Ղազարը ստիպված է լինելու, կարծում եմ դեռ երկար ժամանակ հարցազրույցներ տալ տարբեր լրատվական։ Ես ցույց եմ նշել, որ ոչ միայն սպորտն է, որովհետև իմ մոտ ես ավարտել եմ էկոնոմիկի ֆակուլտետ։ Ամենակարևորը դու հայերեն ես մտածում։ Ես մի ժամանակ լսում եմ քեզ, ես զգում եմ, որ դու հայերեն ես մտածում, հավատա դա ավելի կարևոր։ Մերսի, շնորհակալություն։ Եվ այն ծրագիրները, որ մենք մշակում ենք Երևանը, ոչ միայն սպորտային են, այլ նաև մշակույթային եւ образовательն է։ Կրթական։ Ղազար, ինչ եք ասում ձեր շրջապատին երիտասարդներին, ում հետ որ շփվում եք, որոնք մտածում են ամեն դեպքում իրենց ապագան կապել որևէ այլ երկրի հետ, որովհետև սոցիալական հարցումները, սոցիոլոգիական հարցումները այդամենայնի վկայում են, որ դեռևս մեծ թիվ են կազմում այն երիտասարդները Հայաստանում բնակվող, որոնք այդամենայնիվ իրենց ապագան փորձում են տեսնել մեկ այլ երկրում։ Այսինքն հնարավորության դեպքում նրանք կմեկնեին, թե սովորելու եւ գուցե հետագայում այնտեղ մնալու։ Ինչ եք ասում դուք նրանց։ Ես չեմ համոզում, օրինակ ասում եմ, չեմ ընտրում այն տեսակը, որ ասեմ մի գնա։ Այ։ Դա թող լինի իր փորձը, ես կարող եմ ես կիսվում եմ իմ փորձի հետ։ Ես իրան ասում եմ, որ մի մտածի, որ գնալով այնտեղ դու կգտնես հեշտ ինչ որ ապրելու միջավայր, որտեղ դու քեզ լյովին կզգաս ինչ որ երջանիկ, եթե դու երջանիկ չես կարողանում լինել այստեղ, կարող է երջանիկ չկարողանաս լինել Ֆրանսիայում
Las Vegas-ում կամ էլ ուրիշ տեղում։ Ինձ թվում է կարևորը դա քո ոնց ասած քո մեջ դու ոնց ես քեզ զգում։ Իսկ դժվարություններ կան համ Ռուսաստանում, համ Եվրոպայում, Ամերիկայում եւ կան Հայաստանում։ Ես ընտրել եմ ապրել Երևանում, Հայաստանում։ Ու եթե դժվարությունները դուք ընտրել եք հայաստանյան դժվարությունները։ Հա, իմ համար դա դժվարություն չի, իմ համար դա կյանքն է, շարժում է։ Դու այդ դժվարությունը եթե տեսնում ես որպես դժվարություն, պարզա որ քո համար դա դժվարություն կլինի։ Իսկ եթե դու տեսնում ես որպես կյանքի խնդիր, որը պետք է լուծես, դա մի քիչ ուրիշ արդեն նվանա։ Իսկ լուծելու համար պետք է ի՞նչ, պետք է սովորել, պետք է հասկանալ ո՞նց կարելի է դա լուծել ավելի խելացի ձևով։ Շատ լավ, ասացեք խնդրեմ, ինչը կարող է ձեզ ստիպել լքել Հայաստանը։ Ինձ թվում է այս պահի դրությամբ ոչ մի բան։ Իսկ առհասարակ։ Ես չեմ մտածում այդ ուղղությամբ ընդհանրապես, որովհետև ես ահագին աշխատանք եմ ստեղ տեսնում իմ համար, ու ճիշտն ասած այն աշխատանքը, որը մենք հասցրել ենք իրականացնել այս մի տարի ու կես ժամանակով, դա ահագին բարձր է ոչ միայն Երևանի համար, այլ բոլոր Հայաստանի համար, որովհետև միջոցառումները երևի քանակը մոտ 40 արդեն միջոցառում ենք մենք իրականացնել տարբեր համայնքներում, գյուղերում, նաև համանամերձ գյուղերում, եւ շարունակելու ենք այդ ծրագիրը, որպեսզի մենք փոխենք երիտասարդության սերը ակտիվ լինելուն, իր հետ զբաղվելուն, որ իրանք մի քիչ ուրիշ տեսանկյունով նայեն, ոչ թե որ ինչ-որ շրջապատն է ազդում քո վրա, այլ դու կարող ես ազդել ինքդ քեզ զարգացնելով։ Դուք ամենահիանալի բանն եք ասում, իդեպ դա ես կարծում եմ, որ ռուսական մշակույթից եք բերել Հայաստան, որովհետև ես ունեմ ռուս ընկերներ, գիտեք, որ ամենադժվարին իսկ կացության մեջ նրանք ասում են, փորձենք այստեղ գտնել դրական։ Եվ միշտ փորձում են փնտրել ամենադժվարին կացության մեջ, նույնիսկ փորձում են գտնել այդ դրական։ Ինձ թվում է դա շատ ավելի մեր մոտ է, որովհետև ինձ թվում է Հայաստանը պատմության, եթե վերցնենք, ես շատ այդքան չգիտեմ պատմություն, բայց այն դժվարությունները, որ մենք ենք տեսել եւ կարողացել ենք այդ դժվարություններից հետո նաեւ հաղթահարել եւ հիմա մենք կանք որպես հայ ազգ, որպես պետություն, ու շարունակում ենք ապրել, մենք կան գոյություն ունենք ու չենք պարտվել, դա ինձ թվում է մեր ամենա մեծ հաղթանակն է, որով մենք պետք է ոչ ոնց որ ասած վախենանք, զգանք, որ դա չի կարող պատահի, մենք չունենք այդ հնարավորությունները, մեր մոտ վատ է, այլ նամբորդ հավատանք եւ ասենք, հա, եւ սկսենք մի քիչ երևի թե ուրիշ ձեւով։ Եվ հասկանանք, որ իշխորը դա նաև Աստծո ողորմածության արդյունք է, որ մենք փոքրած լինելով հանդերձ ունենք պետություն, իհարկե շատ կարևոր է։ Կենեդին է ասել, եթե չեմ սխալվում, հա, մի հարցրու թե ինչի արել քո համար պետությունը, այլ հարցրու թե դու ինչ ես արել պետությանը Անդրանիկի համար։ Տերշա, ի՞նչ պիտի անենք մենք մայրաքաղաքի համար, որտեղ մենք կարծեք թե անընդհատ պահանջում ենք քաղաքապետարանը չարեց, քաղաքապետարանը այսպես, թաղապետարանը այնպես, ի՞նչ պիտի անենք մենք քաղաքի համար։ Նախ ես ուզում եմ մի քանի խոսք ուղղել իմ Ղազարին, ես կարծում եմ, որ քրիստոնյայի կերպը հենց այսպեսին պիտի լինի, որի լեզվի վրա չկա Աստված կամ Քրիստոս գաղափար, բայց ինքը կյանքը, իր կյանքը նվիրել է հենց քրիստոնեության, այսինքն ճեղքելու խավարը եւ տեսնելու լույսը։ Ես շնորհակալ եմ քո տեսակի համար, իմ եղբայր, եւ կարծում եմ հետեւյալը, որ վերադառնալով նախքին, ուրեմն նաեւ խնդրին, որպեսզի զգաս, թե դու սիրում ես Երևանը, թե չէ, պետք է բացակայես մի պահ Հայաստանից, եւ եթե մի շաբաթ հետո քո երազները դարձավ երևանյան, դու սկսեցիր կարոտել այն խուլիգան տղաներին, չգիտեմ ինչ էին, ու դու Երևանց ես 100%։ Համատիրության աշխատողներին։ Եվ ես կարծում եմ, այո, մենք այսօր պետք է ուղղակի կշտենք մեր ձեռքերը, թևերը, եւ այդպես ամբողջովին մտնենք մեր երևանյան կյանքի մեջ ու լավացնենք, եւ մի առիթով հիշում եմ, Մոնտրո կոչված քաղաք կար, որ քայլում էինք, Շվեյցարիայի քաղաքներից մեկն էր, եւ մի տեղով անցանք մի ծառ կար, որ շատ ուժեղ բորում էր, ինձ թվաց, թե ես մեղրի միջով եմ անցնում, եւ
հարցրեցի այդ բանը Հոլգարդին, շվեցարացուն, ինչ ծառ է, ասաց դե արևադարձային ծառ է, եւ ասացի գալի է մի փոքրիկ ճյուղ ես վերցնեմ, էլի որ հիշատակ բան, ասաց ինչու՞ չէ, պոկեցի այդ ճյուղը, կողքից անցնում էր մի շվեցարացիկին, ինձ այնպես նայեց, ես ուղղակի գետինը մտա, այսինքն դու ինչպես ես համարձակվում իմ պետության ծառին ձեռք տալ, ես ասացի միթե այսպես կարելի է սիրել պետությանը, եւ ես հասկացա որ մենք դրա կարիքը ունենք, ես ուզում եմ սիրեմ իմ Երևանը, իմ Հայաստանը, ես սիրեմ բոլորին, եւ այդ ժամանակ ես կսիրեմ Աստծուն եւ Աստվածը ինձ կսիրի։ Ասեք պարոն Խոսրոյ, ինչ պետք է մենք անենք Երևանը։ Նու առաջ հերթին մենք պետք է լավ քաղաքացիներ լինենք, առաջի ամենակարևոր պայմանը, որը մեջ մտնում է լավ հայը, լավ ազգը, օրինապահ, դաստիարակված, աղբա փողոցում չթափել, փորձենք առաջվա նման հարևաններով մեկս մյուսին բարևենք, մի բան, որ վաղուց Երևանում ավարտվել է։ Հիմա նույնիսկ նույն շենքում ապրողները չգիտեն, իսկ առաջ ամբողջ թաղամասը գիտեր ով ով է։ Այնպիսի էթնիկ ազգային բաներ կան, որ առաջ պահում էին Երևանը, երբ մեկի անունը տալիս էին, անգամ գիտեին, թե դա որտեղ կարելի է Երևանի մասշտաբով նրան գտնել, կոնսերվատորիայի մոտ, ստեղ, ընդասում եմ, կարծեմ, այնտեղ պիտի լինեի ժամին, պիտի սիրել Երևանը եւ փորձել տեսնել այն, ինչը սովորական աչքով չի երևում։ Ամենակարևոր արժեքը, որպեսի եւ գնահատել եւ արժեքավորել, որովհետեւ Երևանը իրոք ոչ միայն բարի քաղաք է, Երևանը թողինցների սուրբ քաղաք է, որպես աշխարհի ամենահնագույն քաղաք։ Դուք ներողություն հրեաներից պիտի խնդրեի կարծիքով այս պահին։ Որպես աշխարհի ամենահնագույն քաղաքներից մեկը, այնպիսի մի քաղաքակրթություն, որը փառք Աստծո գալիս է մինչև այսօր, գիտեք քանի ազգեր կան, որոնք նախանձում են, այդ թվում նաև ես, ասորիները, որովհետև ինչի ես մեր հանդիպումը սկսեցի հիշողությունից, մենք այդ հիշողություններն ենք տանուլ տվել ժամանակին, որովհետև ճիշտ է ասում Հրանտ Մաթեոսյանը, որ հիշողություն չունեցող մարդը նման է այն կովին, որի հորթին երեք են մորթել կերել, դրա համար եկեք հիշենք մեր քաղաքը, անպայման ամեն տարի տոնենք, քայլենք քաղաքով, սիրենք, եւ նորից եմ ասում, գնահատենք այն, ինչ որ սովորական աչքը կարող է չտեսնի, որովհետեւ դա կա։ Հազար ասացեք, խնդրեմ, ինչ պետք է անենք մենք քաղաքի համար։ Ինչ պետք է անենք մենք քաղաքի համար։ Քաղաքի համար ես էլ եմ կարծում, որ սերը դա ամենա, ոնց որ ասած, մի կողմից պարս, մի կողմից հասարակ, բայց երևի թե մի կողմից ամենադժվար, ոնց որ ասած, խնդիրն է։ Ես շատ եմ սիրում ռեինկարնացիայի երգը, որի համերգը հասցրեցի կազմակերպել Մոսկվայում առաջին անգամ, որտեղ ինքը երգում է եւ ասում է սերն է պակասել։ Դա երևի մի կողմից փիլիսոփայություն է, մի կողմից էլ իրոք այն բանն է, որը կա, այսինքն սերը պակասել է, եւ եթե մարդում ոնց սերը պակասում են, նա ոնց որ ծառը, որ չորանում է, չես ջրում, ինքը չորանում է, նույնն էլ ոնց որ մարդն է դառնում։ Դրա համար սիրենք, փորձենք մտածել ավելի պոզիտիվ, փորձենք մտածել ավելի լայն, որովհետեւ ու երկար, որտեվ դա իմ համար շատ կարևոր բան է, մտածել երկար, որովհետև ամեն ինչ փոխվում է, ճիշտ են ասում, Մոսկվա սразу ստրոյվոս, դա նույնն էլ այստեղ, պետք է հասկանանք, թե ինչ խնդիրներ ունենք, իսկականից ինչ խնդիրների մեջ են գտնվում, նաև ասենք այս Ադրբեջանի եւ Թուրքիայի եւ մյուս խնդիրները ունենալով, և փորձենք գտնել հնարավորություն, որպեսզի այդ խնդիրները լուծենք, բայց մտածենք ավելի լավ, ավելի պայծառ, ավելի էլի կրկնվեմ լայն, որովհետև այսօրվա դրությամբ այն հնարավորությունը, որը տալիս է նաև ինտերնետը, նաև սոցիալական ցանցերը, որը
արագորեն միավորում են ժողովրդին, իսկ մեր մեջ, հայերի մեջ, ինձ թվում է սոցիալական ցանցը շուտվանից է եղել, որովհետև մենք միշտ փոխանցել ենք իրար խոսալով, այդ բարևելով, եւ իրոք վերհիշենք, սիրենք եւ փորձենք, չմտածենք թե չի լինի, փորձենք, եթե սխալվենք, նորից կանգնենք եւ նորից գնանք առաջ։ Վերականգնենք հայկական սոցիալական ցանցերը, որը նաեւ Երևանյան բակն էր կառուցվում, որ ցավոք այդ մշակույթը կորցրել ենք։ Ասեք արտավաստ, ինչ պետք է անենք մենք քաղաքի համար։ Ես այսպես ընդհանրացնելով կարող եմ ասել, որ յուրաքանչյուրի խոսքի մեջ կարծես թե սեր բառը կար, սերը հանդեպ քաղաքի։ Ես պոզիտիվ մոտեցում ցուցաբերեմ, ասելով, որ մենք սիրում ենք մեր մայրաքաղաքը։ Եվ պարզապես պետք է այդ ամենը նկատել, պետք է պահել, պահպանել եւ օր-օրի ավելացնել այդ սերը մեր մայրաքաղաքի յուրաքանչյուր բնակչի, յուրաքանչյուր բակի, յուրաքանչյուր ծառի հանդեպ։ Նաև հավելելով այսպես մեր խոսակցությանը, ասեմ, որ համաչափ զարգացման ծրագրում, երբ դուք նշեցիք նոր-նոր վարչական շրջանը, ես ասեմ, որ ավան վարչական շրջանում բնակիչը ասի, որ ավան վարչական շրջանն է լավը, կենտրոնում կենտրոն, Էրեբունիում Էրեբունին, ես օբյեկտիվ եմ, նոր-նոր չեմ բնակվում, եւ ասեմ, որ սա նաև Երևանի քաղաքապետ Տարոն Մարկայանի համաչափ զարգացման ծրագրի արդյունքն է, որ ոչ միայն կենտրոն վարչական շրջանն է բարեկարգվում ու կանաչապատվում ու գեղեցկանում, այլև նաև 12 վարչական շրջան ջանները, եւ դա ակներև է այսօր, որ արդեն Երևան քաղաքը ամբողջությամբ այսպես միասնական վերծված 12 վարչական շրջանները, յուրաքանչյուր բակում, յուրաքանչյուր անկյունում հետաքրքիր մի բան կարող ես գտնել, տեսնել ու հիանալ, եւ այդպես էլ շարունակություն է լինելու։ Եվ առիթից օգտվելով, ես ուզում եմ նաեւ շնորհավորել Երևան քաղաքի պատվավոր քաղաքացիներին այն նոր կոչումը, որը տրվել է, եւ վաղը արդեն մեր պատվավոր քաղաքացիներին Երևանի քաղաքապետը կհանձնի այդ պաշտոնական մասը, իրականացվի քաղաքապետարանի դիմացի հրապարակում, շնորհավորելով Երվանդ Երզնկյանին, շնորհավորելով Արթուր Աբրահամին որպես պատվավոր քաղաքացի, Ռայսա Մկրչյանին եւ Ռուբեն Մաթեոսյանին։ Ուզում եմ շնորհավորել պատվավոր քաղաքացիներին եւ իհարկե շնորհակալություն հայտնել Երևան քաղաքի ավականուն, որ կայացրեց այս տարի հերթական գեղեցիկ որոշումը, 4 պատվավոր քաղաքացիներ կստանան իրենց պատվավոր կոչումները։ Մենք եւս շնորհավորում ենք, շնորհակալ եմ պարոնակ, որ այս տոնական օրը գտակ ժամանակ գալու եւ կիսելու մեզ հետ ձեր օգտակար տեսակետները։ Շնորհավոր տոնը Տիմ Ջերմ ու Բարի Քաղաք։ Այսպիսին էր այսօրվա ճանապարհը, միացեք մեր քննարկումներին յուրաքանչյուր շաբաթ ժամը 19:30 եւ ամեն ինչում մի մոռացեք փնտրել ու գտնել դրականը։ Առայժմ